Բարև ձեզ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել իմ քայլը խմբակցությանը, հաշվեքնիչ պալատի անդամի պաշտոնում իմ թեկնածությունն առաջադրելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև ազգային ժողովի ֆինանսավարկային, բյուջետային հանձնաժողովի, մշտական հանձնաժողովի ղեկավարությանը, անդամներին իմ թեկնածության շուրջ կառուցողական քննարկման համար։ Ինչպես նաև ձեզ, պարոն Մանուկյան, թեկնածությունս հանգամանորեն այստեղ ներկայացնելու համար։ Խորհրդարանական երկրում հաշվեքնիչ պալատը որպես անկախ կառույց ունի առանձնահատուկ դեր պարլամենտական վերահսկողության գործում։ Այդ իմաստով արդյունավետ հաշվեքնությունը ենթադրում է կոնկրետ դրական տեղաշարժեր հանրային հատվածում և քաղաքացու կյանքում։ Եվ ես որպես հաշվեքնիչ պալատի անդամի թեկնածու ընտրվելու դեպքում պատրաստակամ եմ մասնակցել և նոր շունչ հաղորդել այդ աշխատանքներին։ Մանդատ ստանալու դեպքում առաքելությունս տեսնում եմ պալատի անդամի լիազորություններով պայմանավորված հետևյալ երկու առանցքային դիրույթներում։ Առաջինը, ինձ վերապահված հաշվեքնությունների համակարգման ընթացքում գիտելիքիս ու փորձիս առավելագույն ներդրումով ապահովել հաշվեքնության որակի նկատելի և շարունակական աճ։ Երկրորդը, հաշվի առնելով նախորդ տարիներին հաշվեքնիչ պալատի կարողությունների ուժեղացման ոլորտում ունեցածս կուտակածս փորձը նպաստել պալատի ինստիտուցիոնալ զարգացմանը։ Հարգելի պատգամավորներ, նշված երկու ուղություններով գործնեություն ծավալելիս ինձ համար կարևոր հիմնական ուղենիշ են լինելու հետևյալ սկզբունքները և դրույթները։ Առաջինը և ամենագլխավորը, հաշվեքնիչ պալատը պետք է դառնա աուդիտի միջազգային ստանդարտներին համահունչ անկախ պետական մարմին։ Դա իհարկե հեշտ գործ չէ։ Դրան իներցիոն ճանապարհով հասնել հնարավոր էլ չէ։ Պետք է նախ և առաջ սկսել հաշվեքնիչ պալատի անկախության ամրապնդման միջոցառումներից։ Դա իրականացնելու համար անհրաժեշտ է հիմնովին կյանքի կոչել աուդիտի բարձրագույն մարմինների համար սահմանադիր նշանակություն ունեցող Լիմայի հռչակագրի, ինչպես նաև Մեխիկոյի հռչակագրի պատվիրանները։ Այնուհետև անհրաժեշտ է ձեռնարկել պալատի համբավի և վստահության աստիճանի բարձրացմանն ուղղված կոնկրետ քայլեր։ Մասնավորապես պետք է հիմնովին ներդնել փոփոխություն քաղաքացիների կյանքում հաշվեքնության միջոցով ինտոսայի 12 սկզբունքային ստանդարտը։ Բացի այդ, անհրաժեշտ է հետևողականորեն կիրառել հաշվեքնության վարքագծի կանոնները։ Հաշվեքնողները իրենց վարքագծով պետք է օրինակելի լինեն հանրային ծառայողների շրջանակում։ Պետք է ուժեղացնել նաև թափանցիկության, հաշվետողականության բաղադրիչը, հաշվեքնության արդյունքների վերաբերյալ եզրակացությունների և հաղորդման որակը էապես պետք է բարելավել։ Վերջապես հարկավոր է էլ ավելի բարձրացնել հաշվեքնիչ պալատի գործունեության որակի բաղադրիչը։ Այդ իմաստով կարևորում եմ ինտոսայի կողմից ընդունված աուդիտի բարձրագույն մարմիններում որակի հսկողություն ստանդարտի 140 ստանդարտի ներդրման աշխատանքները։ Հաշվեքնիչ պալատը պետք է նոր թափ հաղորդի նաև հակակոռուպցիոն պայքարի լայն ճակատին։ Այս առումով հարկավոր է բարելավել գլխավոր դատախազություն ուղարկելու ենթակա նյութերի չափորոշիչները։ Դրա համար պետք է հստակեցնել խարդախության հայտանիշները։ Դա պատկերացնում եմ խարդախության դասակարգչի մշակման և հաստատման ճանապարհով։ Ինչպես նաև առանձնահատուկ կարևորություն պետք է ունենա ոչ միայն ռեակտիվ, այլ պրոակտիվ գործունեությունը, միտված ոչ միայն արդեն տեղի ունեցած չարաշահումների արձանագրմանը, այլև դրանց կանխարգելմանը։ Հարգելի պատգամավորներ, հաշվեքնության ստանդարտացման գործընթացը պետք է կրի շարունակական բնույթ, ժամանակի ընթացքում ընդգրկելով բոլոր մակարդակները։ Պալատի աշխատանքում ստանդարտների ներդրումն ու կիրառումը չի կրում միայն ձևական բնույթ։ Այն նախ և առաջ բովանդակային նշանակության մարտահրավեր է։ Ստանդարտները հաշվեքնության ողջ գործընթացը կդարձնեն առավել չափելի և տեսանելի։ Այդ կերպ մենք որոշակի երաշխիքներ կունենանք, որ հաշվեքնության հնարավոր կամայականություններով պայմանավորված ռիսկերը իսպար վերացվելու են։ Հարգելի գործընկերներ, այո, պալատը տասնյակների ընթացքում կուտակել է որոշակի փորձառություն վերահսկողության դաշտում, արձանագրելով օրինականության և արժանահավատության հարցերի վերաբերող խախտումներ։ Այդուհանդերձ, հաշվեքնության դիսցիպլինար տեսակներին զուգահեռ
Պետք է ավելացնել որակական նշանակություն ունեցող հաշվեքենությունների թիվը։ Թեև ֆինանսա-բյուջետային կարգապահության ապահովման ոլորտին այս կամ այն չափով առնչվող պետական մարմինները քիչ չեն, հանրային ռեսուրսների օգտագործման արդյունավետության գնահատման ոլորտում սահմանադրական մանդատով ոչ թված է միայն հաշվեքենիչ պալատը։ Այս հանգամանքը հաշվի առնելով, իմ տեսլականն է, հաշվեքենիչ պալատը պետք է բազմապատկի իր ջանքերը կատարողականի հաշվեքենության ոլորտում։ Անշուշտ դա նպաստելու է հանրային ռեսուրսների խնայողաբար նպատակային օգտավետ արդյունավետ կառավարմանն ու օգտագործմանը։ Առհասարակ, առավել զարգացած են համարվում այն աուդիտի բարձրագույն մարմինները, որոնք ավելի շատ ռեսուրս են ուղում կատարողականի աուդիտներին, հաշվեքենություններին։ Այդ կերպ հաշվեքնողը վեր է հանում համակարգային խնդիրներ, նպատակ ունենալով հասնել հանրային հատվածում լավ կառավարում մակարդակին, այսպես կոչված good governance-ին։ Բացի այդ, կատարողականի հաշվեքնությամբ նրանք կարողանում են բացահայտել այն խութերը, որոնք պատճառ հետևանքային կապի մեջ են հնարավոր ձախողումների հետ։ Կարծում եմ, կատարողականի հաշվեքնության հենքի վրա կարող ենք քննարկել ռազմավարական աուդիտների իրականացման հնարավորությունը նույնպես, գնահատելով համապետական նշանակության ռազմավարական ծրագրերի իրագործումը և ազգային առանցքային ցուցանիշների ապահովումը։ Հարգելի պատգամավորներ, ըստ իս, հաշվեքնիչ պալատը պետք է անմասն չմնա երկրում ընթացող թվայնացման ակտիվ պրոցեսներից։ Մի կողմից անհրաժեշտ է լինելու կիրառել IT լուծումներ հաշվեքնության արդյունավետությունը բարձրացնելու համար, և մյուս կողմից հաշվեքնիչ պալատը պետք է իր ուշադրության կենտրոնում պահի հանրային հատվածի թվային փոխակերպումների գործընթացը։ Եվ ուրեմն, հաշվի առնելով հանրային հատվածի թվային տեխնոլոգիական ենթակառուցվածքում կատարված մեծածավալ բյուջետային ներդրումները և դրանց կարևորությունը, անվտանգային հարցերը, արդիական է դառնում IT աուդիտների իրականացումը նույնպես։ Բացի վերը նշվածներից ցանկանում եմ կարևորել նաև հաշվեքենությանը հաջորդող փուլի, այսպես կոչված follow-up համակարգի կատարելագործումը։ Շատ հստակ է, անգամ ամենավորակյալ հաշվեքենությունը գրոշի արժեք չի ունենա, եթե դրանից հետո չեն իրականացվելու քայլեր արձանագրված թերությունների շտկման և հանրային ֆինանսների արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Այս առումով հատուկ ցանկանում եմ ընդգծել հաշվեքենիչ պալատ ազգային ժողով համագործակցության բացառիկ դերը, որն օգտակար է երկակի իմաստով։ Մի կողմից մեծացնելու ենք հաշվեքենության ազդեցությունը, մյուս կողմից պարլամենտական վերահսկողության արդյունավետությունը։ Այս իմաստով եղած իրավակարգավորումները չեն ապահովում լավագույն սպասումները։ Եվ սա հաշվեքենիչ պալատի մասին օրենքի առաջիկա համալիր բարեփոխումների շրջանակում նույնպես կարելի է քննարկել։ Եվս մի ուղղություն, որն իմ կարծիքով կարևոր է։ Հաշվեքենությունը պետք է լինի ժամանակին և տեղին։ Հաշվեքենիչ պալատը պետք է ականջալուր լինի ազգային ժողովի և հանրության սպասումներին, փոփոխվող միջավայրին և ծագող ռիսկերին։ Իր հաշվեքենությունը պետք է պլանավորի և իրականացնի այնպես, որպեսզի հիմնական շահառուները ժամանակին ստանան անկախ անաչառ տեղեկատվություն։ Այս իմաստով ռիսկերի գնահատման հիման վրա պլանավորվող հաշվեքենությանը զուգահեռ կարևորում եմ նաև հրատապ, այսպես կոչված ad-hoc հաշվեքենությունները, որը կոնկրետ վիճակից ելնելով կարող է նախաձեռնվել, եթե դրա անհրաժեշտությունը հանրության շրջանակներում դառնում է խիստ ակնհայտ։ Եվ վերջին հիմնադրույթը, որի մասին ցանկանում եմ խոսել, դա հաշվեքենիչ պալատում մասնագիտական կարողությունների և շարունակական զարգացման սկզբունքն է։ Պալատը պետք է շարունակաբար կատարելագործի իր մարդկային ներուժը, հասնելով նրան, որ վիմիջնաժամկետ հորիզոնում որակյալ հաշվեքնողը բարձր վարձատրության պատճառով, կայթակղությամբ չլքի հաշվեքենիչ պալատը, իսկ բարձր վարձատրություն ստացող որակավորված մասնավոր աուդիտորը հաշվեքենիչ պալատում աշխատելու ցանկություն ունենա։ Այս իմաստով տեղին է հիշել կենտրոնական բանկի հաջողված փորձը, վարձատրության սահմանաչափերը զուգահեռելով և ինդեքսավորելով մասնավոր առևտրային բանկերում եղած մակարդակների հետ։ Համանման մին որևէ լուծում կարող ենք նաև կիրառել հաշվեքենիչ պալատում մասնավոր աուդիտորական կազմակերպությունների միջին աշխատավարձի սահմանաչափը ինդեքսավորելով նաև պալատում ունեցած չափերի հետ։ Հարգարժան պատգամավորներ, այս ամիսների ընթացքում
Չնայած համավարակի եւ պատերազմական իրավիճակի առաջ բերած մարտահրավերներին, որպես հաշվեքնիչ պալատի անդամի ժամանակավոր պաշտոնակատար, իմ համակարգմամբ մշակվել է հաշվեքնիչ պալատի զարգացման նոր ռազմավարություն եւ 2020-2023 թվականների միջոցառումների պլան, ինչպես նաեւ 1 տասնյակից ավելի մեթոդական եւ հայեցակարգային փաստաթղթեր։ Այդ ամենն ըստ էության հստակ եւ չափելի կերպով տալիս են վերոնշյալ եւ այլ ուղենիշերը կյանքի կոչելու ճանապարհային քարտեզ։ Այսպիսով վերահաստատում եմ հանձնառությունս մանդատ ստանալու դեպքում հետևականորեն նպաստել այդ նպատակների իրագործմանը, ինչի արդյունքում կունենանք հիրավի անկախ, արդյունավետ եւ վստահելի աուդիտի բարձրագույն մարմին, որը եւս մեկ բանալի կլինի մեր երկրի հաջողությունների համար։ Թերևս այսքանը, անհրաժեշտության դեպքում կարող եմ հավելյալ տեղեկություններ տրամադրել հարց ու պատասխանի ձևաչափով։ Շնորհակալություն ուշադրության համար։